գիտեմ ծրագիր սեզի համար Տենս ախքանցի գիտեմ ծրագիր սեզի համար Ծրագիր բարարության ոչարիքի Ձեզի դարձյալ հույս տալու Կանզի գիտեմ ծրագիր սեզի Գիտեմ ծրագիր սեզի համար Տենս ախքանցի գիտեմ ծրագիր սեզի համար Ծրագիր բարարության ոչարիքի Ձեզի դարձյալ հույս տալու Կանզի գիտեմ ծրագիր սեզի Գիտեմ ծրագիր սեզի Երեմիա մարգարեն Քրիստոսի ծնունդեն մոտ 600 տարիներ առաջ ապրած է։ Հութայի հարավի թագավորությունը ներխուժած էր Բաբելոն եւ անոր մարդոց մեջ շատեր ակսորած էր։ Մարդիկ կորսնցուցած էին իրենց այն հողը, զոր գահավադային, թե Աստված իրենց նվիրած էր, եւ գցանգային վերադառնալ, սակայն աբական, քոշ ու մթին։ Մեր ընդրած հատվածը մեկ մասն է Երեմիայի նամակին, ուր գթրվի Աստծո ծրագիրը աքսորյալներուն համար, անոնք պիտի մնային իրենց գտնված տեղը եւ այս օդար երկրի մեջ իրենց համար նոր կյանքեր պիտի գերդեին։ Աստվածաշունչի ընթերցում Երեմիա 29:1-14 Ասոնք են այն նամակին խոսքերը, որոնք Երեմիա մարգարեն Երուսաղեմեն գրգեց քերիներեն մնացած ձերերուն, քահանաներուն եւ մարգարեներուն ու բոլոր ժողովրդին, որոնք Նաբուկոդոնոսոր Երուսաղեմեն Բաբելոն քշերեր, Հեկոնիա թագավորին եւ թագուհին ու բալադականներուն, Հութայի ու Երուսաղեմի իշխաններուն եւ թարփիներուն Երուսաղեմեն ելել են ետք։ Այսպես կսե զորքերու դերը Իսրայելի Աստվածը բոլոր քերիներուդ, որոնք Երուսաղեմեն Բաբելոն քշել դվերեմ։ Դուներ շինեցեք ու բնագեցեք, բարդեզներ դնգեցեք ու անոնց բդուղը գերեք, գիներ արեք, որբեսի դղակներ ու աղջիկներ ծնանին եւ հոտ բազմացեք ու մի քիչնակ այն քաղաքին խաղաղությունը փնտրեցեք, ուր ցես քշել դվեր է եւ անոր համար դերոջը աղոտ գրեք, վասնզի անոր խաղաղությունովը ցես խաղաղություն պիտի ըլլա։ Քանզի զորքերու դերը Իսրայելի Աստվածը այսպես կսե. Ձեր մեջ եղող ձեր մարգարեներուն մտիկ մի ենեք, վասնզի իմ անունովս սուտ մարգարեություններ գնեն ցեզի, ես զանոնք չղրգեցի։ Դերը այսպես կսե. երբ Բաբելոն 70 տարին լմնա, ցեզի պիտի այցելեմ եւ ցեզ այստեղ պիտի դարձնեմ եւ իմ բարի խոստումս պիտի կատարեմ, քանզի ցեզի համար ծրագիրս գիտեմ, գսե դերը, ծրագիրը բարօրության եւ ոչ չարիքի, ցեզի աբակամը եւ հույս մտալու։ Դուք ինձի պիտի գանչեք եւ պիտի երթաք ու ինձի աղոթք պիտի անեք եւ ցեզի պիտի լսեմ, զիս պիտի փնտրեք, պիտի գտնեք, վասնզի ձեր բոլոր սրտովը պիտի խնդրեք զիս ու ես ցեզի պիտի երևիմ, գսե դերը։ Ցեզ քերութենե ետ պիտի դարձնեմ ու ցեզ պիտի հավաքեմ բոլոր ասկերեն ու այն բոլոր դեղերեն, ուր ցեզ ծրվեր էի, գսե դերը։ Ցեզ պիտի դարձնեմ այն դեղը, ուր գե ցեզ քերության քշել դվի։ Կրունկ ուստի կուկաս, ծարավ եմ ցայնիտ,
կրունք մեր աշխարեն խապրիկ մչունիս, մի վազեր երամիտ շուտով կհասնիս, կրունք մեր աշխարեն խապրիկ մչունիս։ Միջնադարյան այս հոգեհարազատ երգը, որուն երաժշտությունը վարպետությամբ վերամշակած է Կոմիտաս վարդապետ, ամեն հայու միտքը, սիրտն ու հոգին կփոխադրե դեպի հայրենիք։ Մենք լավ գիտենք ինչսել է հայրենիքեն հեռու, հայրենիքի կարոտով ապրիլ և ինչու չէ կարոտի մեջ մեռնիլ։ Արդեն 100 տարի են ավելի պատմություն ունենք հյուրընկալ Լիբանանի մեջ և այլևս զայն կհամարենք մեր երկրորդ հայրենիքը։ Վերջին տարիներուն ընթացքին ավելի մեծ ցավ ապրեցանք և տակավին կապրինք, որովհետև առանց գաղթելու սկսանք օտարացած զգալ մեզի հարազատ դարձած այս հողին վրա։ Մեր հոգին մեջ փորված կարոտին վրա նոր կարոտը ևս ավելցավ։ Նյութական տագնապը, բարեկեցիկ ընտանիքները մեկ օրեն մյուս կարոտյալ դարձուց։ Դեղորայքի նվազումը և բժիշկներուն գաղթը մինչև օրս կսպառնա հիվանդներուն կյանքը, նույնիսկ եթե թյուրին բուժվող հիվանդություն ունին։ Այս օրերուն նույնիսկ հացը և ջուրը և ընդհանրապես շուկան օտարացած է մեզի համար։ Երիտասարդներուն հուսահատությունը և գաղթը օտարացուցած է նույնիսկ ընտանեկան ջերմ հավաքներն ու տոնակատարությունները։ Եվ ահա առանց գաղթելու գաղթականի կյանք կապրինք մեզի հարազատ հողին վրա։ Այսօրվա մեր հատվածին մեջալ Աստծո ժողովուրդը կգտնվի պանդխտության մեջ, քշված է ու հեռացած իր հարազատ հողեն, կսքա իր կորուստը, ոչ մեկ բան այլևս իր առաջվա համը և հոտը ունի, կարոտով կապրի ու մեկ բանի կսպասե, հուսաթրվիլ։ Մեկը թող բամը ըսե, մեկը թող բամը ընե, տեղ մը տեսնենք հույսի նշույլմը։ Եվ վերջապես ժողովուրդը դրական խոստումը կստանա իր ժամանակակից Անանիա մարգարեի կողմէ։ Անանիա մարգարեն լավ լուրմը ունի, թե այս տառապանքի շրջանը 2 տարիեն պիտի վերջանա և անոնք պիտի վերադառնան իրենց հայրենիքը։ Միայն 2 տարի աչք թերթենք պիտի անցնի։ Որքան պիտի ուզեինք մենք ալ լսել այս խոստումը, որքան պիտի ուզեինք հուսաթրվիլ, որ մոտ ատենեն Լիբանան պիտի դարձյալ դառնար միջին արևելքի Զվիցերյան և Բեյրութ միջին արևելքի հարսը։ Ասինչ դրական և հուսաթրիչ լուր, ուրիշ ալ ինչ կուզեր ժողովուրդը։ Սակայն ժողովուրդի ուրախությունը երկար չի տևեր։ Այս հայտարարությունեն անմիջապես հետո Երեմիա մարգարե Անանիան կկոչե սուտ մարգարե և անոր մարգարեությունը բոլորովին սխալ։ Ան կհայտնաբերե, թե աքսորի շրջանը ոչ թե 2 տարի, այլ 70 տարի պիտի տևե։ Այս խոսքին ինչը հուսաթրիչ է, որ բաժինը բարի լուր է։ Նույնիսկ այդ օրը ծնած երեխան կրնար ըլլալ 70 տարի ետք ողջ չլար, ինչ մնաց չափահաս ժողովուրդը, որ իրեն մտիկ կներ։ Թերևս մենք ըլլայինք, պիտի դատապարտեինք և լռեցնեինք Երեմիա մարգարեն ըսելով, ինչու հուսալքված ժողովուրդին ավելիով հուսախապ կնես։ Եթե հուսադրիչ խոսք չունիս, ավելի լավ է լուր կենաս։ 70 տարի ով պիտի թիմանա այս պայմաններուն մեջ շարունակել և ապրիլ։ Հաստատ, որ քերի տարված ժողովուրդը պիտի նախընտրեր այդ վարգյանին Անանիային հավատալ, հակառակ որ
2 տարի են, դարձյալ ավելիով հուսախապ պիտի ըլլար։ Բայց կարժե մտածել, թե Աստված ինչ նպատակ ուներ, որ այս ցավալի իրականությունը բացահայտեց ժողովրդին Երեմիա մարգարեի միջոցով։ Ինչպես կարելի է հույսի ու լույսի աղբյուրը, մեր հոգացող երկնավոր հայրը, ժողովրդի հույսի միակ նշույլը ոչնչացնե։ Երեմիա մարգարեն այս հայտարարությունեն անմիջապես ետք մեր այսօրվա պաշտամունքին խորաքիրը կներկայացնե ըսելով. Ձեզի համար ծրագիրս գիտեմ կսե Տերը, ծրագիրը փարորության եւ ոչ չարիքի, ձեզի ապագամը եւ հույս մտալու։ Այս համարը կարդալով կարծես թե Աստվածատուր գեղեցիկ ծրագիրը կգծվի մեր աչքերուն առջև, սակայն հեռավոր անհասանելի ապագայի մեջ, որուն սերունդ պիտի սպասենք, մինչև իրականանա։ Ոմանք նույնիսկ կմեկնաբանեն, թե այս պատկերը կներկայացնե հավիտենական կյանքը, եւ ուրեմն ոչ մեկ կապ ունի մեր ներկա կյանքին ու վիճակներուն հետ։ Այդ պարակային պիտի ընդունիմ ներկայիս ցավն ու համբերությամբ սպասեմ հավիտենական կյանքիս։ Սակայն սիրելիներ, այս հատվածը հստակորեն այս նպատակի համար չէ գրված։ Աստված այս համարին մեջ խոստում կուտա, որ իր ժողովրդին համար, մեր համար, այս օրվան մեջ ծրագիր ունի։ Եվ Երեմիա մարգարե հաջորդ գլուխներուն մեջ այս ծրագրի մասին կհայտնաբերե։ Աստված տեսնելով իր ժողովրդի սուգն ու տառապանքը աքսորի մեջ, կորոշե նոր ուխտնել իր ժողովրդին հետ, որովհետև կտեսնե, թե մարդուն միակ փրկության միջոցը այդ է։ Ուրեմն կմիջամտե մարդու պատմության մեջ Մեսիայի միջոցով, Տեր Հիսուս Քրիստոսով, եւ այս նոր ուխտով մարդուն կհայտնե, թե ինք հավատարիմ Աստված է եւ չի կրնար իր ժողովուրդը լքված ցկել։ Եվ անոր համար 31-րդ գլուխի մեջ Երեմիա մարգարե Աստծո կողմեն կարտահայտվի 30-րդ համարի մեջ, թե իմ օրենքս անոնց ներսիդին պիտի տնեմ, ու զանիկա անոնց սրտին վրա պիտի գրեմ, եւ Աստված ասիկա կնե Սուրբ Հոգի ներկայությամբ մեր մեջ այսօր, եւ մեզ կհայտարարե իբրև իր Սուրբ տաճարը։ Աստծո ծրագիրը այլևս հոն, հերուն, ապակայի մեջ անհասանելի իրականություն չէ, այլ ներկայիս, հիմա, այս վարքյանին մեջ, իր ներկայությունն է իմ կյանքիս մեջ, ողորմությամբ եւ սիրով, ուրկե պիտի ստանամ հույս, Աստված կուքա նոր ուխտով, իր հավատարմությունը ցույց տալով մեզի, իր Սուրբ Հոգին կուտա մեզի, որ մենք կկարենանք զորությունը ստանալ, շարունակելու մեր կյանքը նույնիսկ ամենեն դժվար պայմաններուն մեջ։ Անոր համար Պողոս առաքյալ համարձակությամբ կարտահայտվի փանտին մեջ են, երբ կապված է ֆիզիկապես, թե ամեն բանի կարող եմ Քրիստոսով, որ զիս զորացուց։ Փանտին մեջ, կապված վիճակի մեջ, այս խոսքը կուղե Փիլիպեի մեջ գտնվող եկեղեցին, որ նյութական օժանդակություն հայթայթած է իրեն, մինչ ինք փանտի մեջ է, եւ Պողոս առաքյալ կշեշտե, թե ինք թեկուս շնորհակալ է այս օժանդակության համար, սակայն Քրիստոսով սորված է եւ զորությունը ունի դիմակրավելու
կյանքի ամեն դժվար պայմանները։ Աստված նոր ուխտով կուքա բարօրության եւ գեղեցիկ ապագայի աղբյուրը զետեղելու մեր սրտերուն մեջ իր ներկայությամբ եւ իբրև արդյունք ներկան կորշնվի եւ կգեղեցկանա Աստծո զավակներուն միջոցով անկախ տգեղ ու տծև կյանքի պայմաններ են։ Տեր Հիսուսի առաջին հրաշքը կարծես թե այս իրականությունը փաստեց։ Կանայի մեջ հարսնիք մգա, Տեր Հիսուսալ հրավիրված է։ Հանկարծ հարսնիքի ընթացքին կինին կվերջանա։ Միջին արևելքի մեջ լավ գիտենք ինչ ասել է, երբ հարսնիքին փամը բաքսի։ Հարսնևորին համար ասիկա ամոթի խայտարակության ու փամփասանքի մեծ դուր կփանա։ Բայց թեպետ ըստ Տեր Հիսուսի դեռ ժամանակը չէ հասած։ Մարիամի միջամտությամբ անկործի կանցնի եւ իր առաջին հրաշքը կգործե հարսնիքի ընթացքին։ Տեր Հիսուս ջուրը քինիի կփոխե։ Եվ այս ընելով ոչ թե միայն ամոթը կվերցնե հարսնևորին վրայեն, այլ նաև քինիի որակը հյուրերուն գնահատանքին կարժանանա։ Այո, այս պատմությունը գեղեցիկ ապացույցն է, որ Տեր Հիսուս եկած է ոչ թե պարզապես մեզի կյանք պարգևե, այլ ավելին։ Նույնիսկ աքսորի եւ կապված վիճակի մեջ։ Նույնիսկ երբ լքված կզգանք մեր երկրի ղեկավարներուն եւ առաջնորդներուն կողմէ եւ մեր առօրյա հացը հայթայթելու համար կտարապինք։ Կսվի, որ օրմը արծիվի մահավկիթը կխառնվի հավերուն հավկիթներուն հետ։ Արծիվը կծնի հավերուն մեջ, կապրի իբրև հավ, կուտե հավերուն կերեն եւ ամբողջ կյանքը կդիտե երկինքի արծիվները անոնց երանի տալով, որ այդքան բարձրերը կրնան թրջիլ։ Անհավերուն ծաղրանքին առարկա կդառնա եւ ոչ մեկ անգամ ջանք կնե թրջիլ։ Վերջապես արծիվը կսատկի իբրև հավ եւ անոր հետ միասին արծիվի պես թրջելու իր երազը։ Պիտի չուզենք մեր կյանքերը այս տեսակ արծիվի նմանի։ Գերության ենթարկված Իսրայելի ժողովուրդը թեկուզ կապանքի մեջ կապրի, սակայն Աստված Երեմիա մարգարեի միջոցով կքաչալերե անոնց, որ տուներ շինեն, պարտեզներ տնկեն, ամուսնանան, զավակ ունենան եւ փառքավաճին, իրենց կեցած քաղաքին խաղաղությունը փնտրեն եւ անոր բարօրության համար աշխատին։ Ուրիշ խոսքով, անհատներ հրավեր կստանան, որ պարապ չնստին, այլ գործի անցնին։ Աստծո ձեռքերն ու ոտքերը ըլլան իրենց նոր միջավայրին մեջ եւ ընեն այնինչ, որ տակավին իրենց կարողության եւ կարելիության մեջն է, որովհետեւ Աստված անոնց չէ լքած։ Աստված անոնց համար ծրագիրը ունի, ծրագիրը բարօրության եւ ոչ չարիքի, անոնց ապագամը եւ հույսը տալու։ Նույն հավատարիմ Աստվածը այսօր ալ մեզի կուքա, հիշեցնելու թե ինք նոր ուխտով մեզի հետ կգենա, ներկա է քաչալերելու, մեր սրտերը հույսով լեցնելու, մեզի աշխատանքի մղելու եւ ինչու՞ չէ, մեր միջոցով խաղաղություն, հույս ու ապագա պարգևելու Լիբանանի մեջ գաղթականի պես ապրող, հուսահատ, լքված, անտեսված եւ տարապող բոլոր մեր քույր եղբայրներուն։ Այսօր Աստված բարի լուրը ունի փոխանցելու ինձի եւ քեզի։ Ինք մեզի հետ է։ Երթանք եւ ապրինք այդ գիտակցությամբ։ Այսօր բաժնվեցավ ձեր մեջ հունթեր,
հունթերը մեր հետ տանինք իբրև նոր ուխտի խորհրդանիշը, որպեսզի հիշեցնեն մեզ, որ Աստծո կենդանի խոսքը Տեր Հիսուս ներկա է մեր սրտերուն մեջ Սուրբ Հոգիով, ուր կրնա աճիլ, մեծնալ, պտուղ տալ եւ վերջապես ոչ թե միայն մեզ, այլ մեր բոլոր շրջապատին հույս ներշնչել։ Ամեն։ Գիտեմ ծրագիր սեզի համար Տենս ախքանցի գիտեմ ծրագիր սեզի համար Ծրագիր բարարության ոչարիքի Ձեզի դարձյալ հույս տալու Կանցի գիտեմ ծրագիր սեզի Գիտեմ ծրագիր սեզի համար Տենս ախքանցի գիտեմ ծրագիր սեզի համար Ծրագիր բարարության ոչարիքի Ձեզի դարձյալ հույս տալու Կանցի գիտեմ ծրագիր սեզի Գիտեմ ծրագիր սեզի